ճակատ։ Գա։ Ռոզա ջան, դու էստեղ ինչ-որ մի բան շփոթում ես, սիրելիս։ Փայլակ ջան, ես ոչ մի բան էլ չեմ շփոթում։ Նա ինձ մանրամասն ամեն ինչ պատմել է։ Հիմա էլ եկել եմ իմանամ, այդ գործը արել եք թե չէ։ Ռոզ ջան, ճիշտ ասած, այդ մեծ մամայի առաջարկած գործերը հենց զորով ենք համաձայնվել, որ անենք։ Հա, զորով, ասա սրտի մեծ կսկիցով։ Նախքին քերակին ջան, մենք որոշել ենք այդ գործը չանենք, բայց դե ոնց որ ասում են, ինքնաբերաբար ստացվեց, էլի։ Հայ դուր փայլակ։ Հեսա գալիս եմ, հեսա գալիս եմ։ Ալո, ով ա։ Ես եմ, ես փայլակն ա։ Որ փայլակը չգիտեմ դու դեմ, մեր մեծ պապի քվոր տղու փեսի բաժանաղի եգյան ա։ Չէ, դուր հասար, մեզ մամ է, չպալի քնոշ տղենա, պայլակը։ Հա, բաբա ջան, ասա, հերը սանգի։ Մեզ մամ է, կարողա դու Ռոզին ասել ես, որ մենք պտի արբիի կնգան գողանանք։ Բաբամ Ռոզին հեր պետք ասեմ, խելքս հոմ, հարսի հետ չեմ կերե։ Դե բե Ռոզը եկել աստեղ ասումա, որ մեզ մամ են ասեց, որ մեր համար գործակ թե։ Նորը ասկանազին տեսա, ասա ու մեծ բան ջան, մե գործ ճարի ինձ համար գործ չունեն, հա։ Ուրեմն գործ ես գտել նրա համար։ Հա, մեր շահիկը Պասկաստանից եկել ա տուն ա սարքում, գործավոր ա պետք, հա։ Ասավ մե բանվոր ճարի, ես էլ խոպ ասամ, ասկանազին ասեմ։ Հա, լավ, եղավ մեզ մամ է, ասկացա։ Եղավ, հա, եղավ։ Լսեք, ես մինչև հիմա ձեր ասազներից ոչ մի բան չհասկացա։ Ձեզ ինպես եք պահում, կարծես մեզ մամեն ձեզ ստիպել է ծանր հանցագործություն կատարել։ Դու այ Ռոզա ջան, սրանից ծանր ինչի լինում, հա։ Անենց մեղք են գործել, մեծ ու ծանր մեղք։ Ես նույնիսկ համաձայնվեի գրիժա ստանայի, չեմ ես գործի տակ մտնեի։ Ռոզ ջան, այդ մեզ մամայի առաջարկած գործը մենք չէինք ուզում անենք, դիմադրում էինք անընդհատ, բայց այդ կնիկը մեզ համոզեց ու հիմա… Ռոզա ջան, դու սրանց մի լսի, սրանք արևի տակ, այնքան են աշխատել շինարարության վրա, որ ուղիղները ցնդվել են։ Լսիր այդ տղա, հիմա էլ դու սկսեցիր կոդերով խոսել, մարդավարի բան ասեք, բան հասկանանք։ Հա, փայլակ ջան, ասա, լսում ենք։ Ռոզա ջան, ո՞ւ ինչ ասեմ, ախր ասելու բաներ չկա առանձնապես, պարզապես մեզ մամեն մեզ ասեց, որ մի հատ Պարսկահայ մեծը հարուստեք էլ աստեղ տունա ուզում շինի, բանվորի գործ կա, սկզբում չէինք համաձայնվում, շոքին, արևի տակ, բայց վերջում գնացինք Ռոզա ջան։ Հա, գնացիք, դրա մեջ ինչ ծանր հանցանք կա, որ ավտանդիլն ու ասկանասը մեղա են գալիս անընդհատ։ Ռոզա ջան, դու չաշխատեցինք էլ, մի օր գնացինք, այդ շոգը արևը տեսան, թողեցինք եկան։ Ես էլ արևը հարվել էի, տեպլավոյ ու դարայի կերել գլխի, Սախպեր ջան, մինչև հիմա աչքի սարած ինձ ինչ-որ սև կետեր այդում գալի։ Հա, ես էլ լրիվ ջրազրկվել էի, ստիպված բռնեցին, ցեմենտի ջրից խմեցի ու փոշմանեցի, այ մարդ, սաղ ջանս կարացել ա։
Լավ ասում արա։ Ես եմ հասկանում, ի՞նչ է։ Հասկացա, հայ, ես եմ։ Բոլորին կամ Ես ինձ բան է, այմար, բանավիճելու տարական կուլտուրա չունեք, ձերքս էլ ցավացրեցի ձեր պատճառով։ Գարսեւ, ան քեզ ով է ասել, որ մենք այստեղ հավաքվել ենք բանավիճելու կամ զրուցելու, հա՞։ Պապան ճիշտ է ասում արբիս, բորում եք ականջներս քորացավ, ապամ, հելը գնացեք ձեր տուն։ Ո՞ս է գնացեք ձեր տներով, կարելի է կարծել, թե մենք ինքներս ենք եկել։ Շատ կներեք, բայց մեզ հրավիրել են։ Ինձ էլ։ Պապամ հրավիրել են, հիմա հելեք ռատելեք տուն, վայ։ Մեզ մամ, ես քեզի պետք է արգելեմ խոսել։ Հել ես արգելում, ճիշտ կարծես ազգային ժողով ելնի։ Երեք չի երկրում մարդ չի մնացյալ, ամենի բերանը կողպում եք, հուրում սաղներ։ Այդքանիք դե դու չես թողնում, որ մենք մեր մտքերը հավաքենք, մտածենք ինչ անենք, որ Լիլիայից գտնենք, բերենք, դու անդադ խոսքը փոխում ես։ Մի վարկյան ես լսեք, էլի, քերի ջան, Լիլիան էստեղ բարեկամ, ծանոթ, հարազատ ունի։ Այո, ես եմ։ Բացի քեզնից։ Ոչ։ Օրգանա ինձ զահրում արա էտ էտով այդ ոչ ու պուչելացը։ Այ կնի, քեզ հազար անգամ ասեցին, որ էտ օրգանը թռել է Ամերիկա, բայ։ Պապա, օրգանը թռեր, հա՞, խոպ Լիլիան էլ հետը թռե փախը։ Մեզ մամ, եթե մի անգամ էլ վիրավորես իմ Լիլիային, գիտես քեզի հետ ինչ կանեմ, բերանդ սոսինձով կկապցնեմ, այն սպոյներ կասան քեզի առևանգի գերի վերցնի։ Հալա փորձի, փորձի, հալա, կոպալս կտամ, Մեր գորգորալը ոչ մի օգուտ չի տա Լիլիայի առաջ գտնվելուն։ Ինձ թվում է խանութներով է կորել, կամ էլ հերապսի զայրատկին է նստել։ Հանա եթե չէ, Լիլիան մեր օգնության կարիքը ունի, մենք էլ այստեղ նստենք, սպասում ենք, հա՞։ Հետո Լիլիան բան բախտն է։ Սապո, Սապո, ինչ եղավ, գտաք Լիլիայիս, հա՞։ Գտել եք, ոայ քո ցավը տանեմ, ջիգյարդ ուդեմ, ես իմանում է, որ քո մեջ մարդը դեռ չի մեռել, դե եկեք տուն, ճալել են Լիլիայիս, տուն են գալիս։ Ասում են չեք է գտնեն։ Ապրես տղա ջան։ Լավ է Լիմանե ջան, հերիքա, ոնց որ պոլարոյդ 700-ը լինես, անդադար նկարվում ես, այ Բալա ջան։ Մամ ջան, ես կյանքում ամեն վարկյանը պետք է գցել հուշերի գիրկը։ Հուշերի գիրկը, թե Ինստագրամի գիրկը։ Գոնե նենց պահի կադրը ես չերևամ, հա։ Արի, արի իրար հետ նկարվենք։ Սաքո, ոնց որ գերշնկերուհի լինես, ի՞նչ ես կադրը փչացնում։ Բայց ի՞նչ եմ արել որ։ Սարգիս մի հատ նստի ստեղ։ Ուրեմն ուշադիր ինձ ես լսում, մինչև շապատական, օրագրիտ մեջ ինձ 3 հատ 10-ը չբերես, դու ես պլանշետը չես ստանա ու ոչ մի խաղ չես խաղա։ Լավ էլի մամա, հիմա լավ կլիներ, որ ուրիշ երեխեքի պես ամեն օր դուրս խաղայի։ Այո, այո, շատ լավ կլիներ, որ գնայիք բակ ու մեր հին խաղերը խաղայիք, հավալա, հալամոլա, ոչ թե ես պլանշետների մեջ ուղեղները ցավացնեիք։ Լավ էլի մամա, խնդրում եմ դուր խաղամ էլի դես Ոնց որ գառնեցի ուզողս լինի, զզվծրեց։ Այ ուզող ասացիր, հիշեցի։
Մեպես պլանշետը վերցրու, խաղը խաղա ու մեզ չխանգարես։ Մամջան, ես էլ գնամ ռուսերենի իստորիան կրկնեմ։ Ռուսերենի իստորիան, թե պերեպիսկեքիտ իստորիան։ Ես քեզ հետ խոսելու բան ունեմ, մանե։ Բայ մամ, դե երեկոյան կմտնես այդ, իրար հետ կգրվենք, իսկ հիմա թող գնամ, հա։ Հե, մամջան, սենց որ գնաց, մանեի մենակ Skype-ով ենք տեսնելու։ Դու խաղը խաղա ու սուզ մնա ու մի միջամտի։ Մանե ասում էիր, որ այդ տղան մոտակա ուրերս պիտի գա մեր տուն, այդ բգուլ էր, ինչ էր ընկերոջ տանունը։ Հա մամ, կգա։ Ուղղակի հիմա ինքը զբաղված է, գործեր ունի, ինքը բիզնեսմեն է, չէ։ Դա ինչ չի հետաքրքրում, աղջիկ ջան։ Կա մոտակա ժամանակները, ինքը գալիս է մեզ հետ ծանոթանալու, կամ ես քեզ առհասարակ կարկել եմ իր այդ շփվել, պարզա։ Լավ էլի մամ ջան, դու քո ասածին հավատում ես։ Ես 3 տարի արգել մեզ, որ ֆեյս մտնի, օգնում ա։ Վայ մամ, ճիշտ ասում Սաքոն, թող ես իմ կյանքով ապրեմ, իսկ բգուլը հաստատ կգա ու դու կտենակ իրան, կծանոթանակ իրար հետ։ Ես քեզ 2-ից 3 օր ժամանակ եմ տալիս, կամ գալիսա ծանոթանալու, կամ ինձնից չնեղանաս, մանե աղջիկ, եղավ։ Եղավ մամա, հասկացա։ Ասքանաս պատասխանի հուրում սախ, մեջիցը թանելու եմ, լասպար։ Հալասպաս, հալասպաս, պայլակի զանգ եմ, ես որին զանգ էր խպե։ Բաբա, ես խապեցին ինձ, հա, սպանելու եմ լասպաս մեջներիցը թանելու եմ հալա։ Չէ, Սարգիս ջան, ես զգում եմ, քրոջը թե հաստատ մի բան ինչի։ Հա, մամ ջան, ես էլ եմ էտ ասում, մանը էտ հաստատ մի բան ինչի։ Ով չգիտեմ, հես ապապատ գամյատ նստենք քննարկենք, հասկանանք ինչ ինչոց հա։ Իմ հետ քննարկի, մամ ջան, ես ես քաղաքը, տաքսիստներից ու վարսավիներից լավ գիտեմ, իսկ թվում ա, բգում անեին թողելա։ Ժամանակից շուտ անիմաստ ենթադրություններ մի արա, եթե մի բանը հստակ չգիտես, չի կարելի։ Այդ որ մեր ֆուտբոլային մեկնաբանները, խաղերի ժամանակ, առանց իմանալու թե որ ֆուտբոլիստն ա, անիմաստաններ են տալի, ինչ ա լինում որ։ Ֆուտբոլ ասեցիր, մտածեցի, այ Հենրիկ Մխիթարյանի նման մի լավ տղա ուզեր մեր մանեին, ինչ վատ կլներ որ։ Այ մամ ջան, դու քո ասածին հավատում ես, Հենոն ուր, Մանեն ուր, այ Մանեին, մեր Վիկ Դարչինյանի պես, նա մեկնապետ, որ լավ դնգստի մարդ դառնա։ Դե որ այդպես ա, քեզ էլ Մելին է Խուշուդյանի նման մի լավ աղջիկա պետք, որ սանձերդ մինչև վերջ քաշի։ Լավ դես գնացի մամ ջան, բայց իմացի, որ ամեն ինչ չի, որ Մանեն քեզ ասում ա։ Ամել այդ բգուլին Google-ով է Մանեկա չգտա։ Google-ը չի գտել, ես կգտնեմ, մի անհանգստացեք։ Եկար ֆոտո, նկար։ Նա տես երաժշտության ձայնը կամաց արա, հա։ Երաժշտությունը երաժշտություն լինի։ Ռաբիզը մեկ-մեկ նստացնում է։ Ինչ տան նստացնում։ Հույզերը, զգացմունքները պլետում է կոնկրետ։ Այս ուր տանեմ կյանքիս։ Ինձ մեկա, ուր էլ գնանք, էլի քեսից անհետաձգելի գործեր են լինելու, թողես գնաս, ինչպես միշտ։
Այսօր չէ զիջան, տաղավարի խոսք եմ տալիս։ Արի մյա ձմերուկ վերցնեն, գնանք Սևան, ոտներներս թրչենք։ Հատխողոտ 18 տարեկան չենք, որ գնանք Սևան։ Համել այսօր տրամադրություն չունեմ։ Ինչի՞։ Որովհետև մամայի վրա լավ տպավորություն չես թողել։ Մեխակների պավ, թե ընդհանրապես։ Համ, համ։ Իմացի, եթե մաման քեզ չհավանի, ուրեմն մեզ հանգիստ չի տա, նույնիսկ ամուսնանալուց հետո։ Ավելին ասեմ, Մեղրամիս կարող է երեքով գնանք, բա։ Բաբշե Մեղրամիսից երեքով հետ են գալի, ոչ թե գնում են։ Բա ինչ անեմ։ Ինչ պետք է առանձին մի տեղ հրավիրի, տպավորություն գործի, որ կարծիքը փոխի քո մասին։ Բայց լավ միտք ես ասում։ Հիմա էլ կարելի է զանգել։ Դե իհարկե զանգի։ Զանգի, թե ինչ ասում։ Ալո։ Վայ վարչան, բարև, էսուր ես կորել, ոնց որ հիշեցիր։ Վայ չունենամ քեզ, հա։ Վայ տիկի Ռոզա ջան, ոնց կավա ձեզ մոռանամ։ Բայց ոնց իմացաք, որ վարթան է, հերոս համար ունեիք։ Վայ մամա ջան, էս ինչ խայտարակություն է։ Լսիր, ինչ ես ինձ զանգել։ Չէ, ուղակի ընկերուհուս վարտու համարը քո համարին շատ նման էր, դրա համար էլ մտածեցի, որ ինքնա։ Լավ, ոչինչ տիկի Ռոզա ջան, ճիշտ ասած մեր վերջին հանդիպումը լավ չստացվեց, սխալ տպավորություն թողեցի, ուզում եմ սխալս ուղղեմ։ Իսկ էդ ոնց ես ուզում ուղղել։ Տիկի Ռոզա ջան, ուզում եմ ձեզ մի տեղ հրավիրել, մի քիչ խոսենք, որ ձեր ապագա փեսային մի քիչ ավելի լավ ճանաչեք։ Լավ, Զիտա, իս խաթեր համար կհամաձայնվեմ, երկրորդ շանսն եմ տալիս ձեզ։ Դե ուրեմն մի ժամից կգամ ձեր ետևից, եթե դեմ չեք։ Պայմանավորվեցինք։ Սյո, մի ժամից հանդիպում ենք։ Աղոթի, որ ես անգամ ամեն ինչ լավ անցնի, եթե ես անգամ էլ չհաջողվեց, ուրեմն Վարդան, մենք լուրջ պրոբլեմներ կունենանք։ Հանգիստ եղի Զիտ ջան, օրիգինալ բան եմ մտածել։ Լավ։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ, սալիկները կերամամարացի են, հանել ենք, հետներս ենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Դա սկս ոնց հագացվան։ Հիանալի։ Վայս լիպարիկ նիչ հեղով։ Իմա պիտի գա։ Մեծ մա։ Ես ինչ ես տխուր։ Պապա մեն չի սրա ուրախանամ, կասավատ։ Դոստը, դու ուրախ չես, որ մեր հարսը վերջապես գտնվելա։ Ուրախ չես, Հայկանիկ։ Ուրախիմ, մամիջան, շատ ուրախիմ, հա։ Ճիշտ կարծես իմ առաջի հարսանեկան գիշերն էլի, բա, բա։ Լավ էլ, Հայկանիկ։ Ալի պոսակավ։ Այս ամենաթանգանոց ծաղիկներն ա, չէ, Լիպա ջան, ամենամեծ… Ոնց ասել էր, Քեր ջան։ Հալավա, հետի պահի, տենց պահի, ասում եմ, մի հատ նվագողներ չկանչեմ Լիլիայից դիմավորելու համար։ Չէ, մամի ջան, սազանդաների պետք չունես, չէ, ավելավա մեծ մի սիմֆոնիկ օրկեստր կանչի, բա։ Որ պետք անի կանչեմ հեղավ։ Ալո, սապո, հա, դե հեկեք, հեկեք, բերեք ներս, բերեք, բերեք, լիլիասա, հելե, կանգնենք, կանգնենք ժողորդ, կանգնենք, կանգնենք, կանգնի Հայկանիկ։ Համամ խով կանգնած եմ էլ։ Հայսի։ Հայտղա, ես հերեք լիլիայիս գլխին տոպրակ քաշել։ Ուղակի չեր ուզում տունգա, Շեվ ջան, դիմադրում էր։ Ոս է չեր ուզում տունգար այդ խա։ Ես իմ։ Ես ուլ է պահի,
Լիպո ջան, Լիպո, Լիլիա ջան, ցավը տանեմ, Լիլիա. Ես ո՞վ եմ, ես ո՞ւմ եք բերել, հա՞։ Հա, զախկում ես, ո՞ւմ եք բերել տուն։ Դե հնդիկ չի։ Վայ։ Վայ, ճիշտ է հնդիկ ավա, հա՞։ Որ հնդիկա իմ կնիկ, նա ապուշ միլիարդ ու կես են։ Ոնց հնդիկ, հա մի վարգյան, ես մի հատ պահի, ես պահի մի հատ բանեմ ասում։ Այդ աղջկան վերսնում եք, տան մեկ դրմեք, դեղ որդեղից բերել եք, հարակ! Եվ ուրեմ սա հանդիկները իմ կանիկ դեմ, ես էլ հեն եմ, ուրս հարակ! Բաբամ խոբ մե հանդիկ ավել, մե հանդիկ պակաս, ասում իմ ժամանակի չուտ մի ուրախացեք. Հառաբայց իսկականիս լավ պրձանք գիտեք, Հոզը հայ-հայ վարում էր, որ մենք ենք ալբի կնգան գողացել։ Իսկականից լա պրծանք է, պարքը չատ էր աստված։ Լավ չպրծակ է, ես պրծացրի, ես որ չլնեի, հավի միրիցեքը ձեզ կալանստոպյա են անելու։ Հա, լավ, լավ, է� Ինձ բախի չի զանգել։ Արա դեպ որ համարը տու ունենար կզանգերել է այդ դուրակ։ Այ քերի ջան, իմ համարը ոնց ունենար, իմը պակ համարա։ Լավ, բայ մա ինչ ենք անելու արա, պաստորեն էտ լիլյան սաղիս տեսել է։ Չէ, ես նստած էի մեջքով, ինձ ոնց որ լավ չտեսավ։ Դու հանգստացի ավտանցիլ, եթե մենք բռնվեցինք, ասելու ենք, որ դու մեր հետ ես եղել։ Կարող ասենք, դեղի ազդեցության տակ այղել չի ջոգել ովքեր ենք։ Չէ, պլվ, պրինցիպի հնարավոր է, որտև որ մտավ տուն, ասես դուք ով եք ասեց։ Սպասիք, մի ռոպե, Լիլիան ճանաչումած ես։ Մի անգամ Արբենստանը իրար հանդիպել ենք։ Ախպեր, հիմա մենք ոչ չշտենք, այդ մարդ ձեզ ճանաչելա թե չէ։ Մինչև ճշտելը շատ կարևոր բան կա անելու։ Ըստ օրենքի, եթե մարդ անհայտանում է, 24 ժամ հետո միլիցեքը սկսում են մանգալ։ Հետո? Հետո են որ, արբին 24 ժամ հետո զանգելու է միլիցա։ Մենք պտի ընենց անենք, որ ինքը չզանգի միլիցա։ Հլը ձերը սնց արա, համաձայն եմ, աղպեր հիմա ժամանակն է, որ մենք զանգենք արբին ու մեր պահանջները թելադրենք, հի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 հ
դա ծակերով կնիկա։ Նա Ախբեր, ես գիտեմ բարավին ինչ կասենք։ Անգելինա ջան, հետո կզանգեմ, էլ շտապում եմ։ Բայց որ ես գնում ես ուշ ժամին, կարելի է իմանալ։ Թե ինձանից թաքուն գիշերային ակումբներում պահակ ես աշխատում, հա այդ ավաճան։ Չես հավատա, բայց նոր սերիալ են նկարանում, ինձ կաստինգի են հրավիրել։ Լուրջ ես ասում։ Հա, բայց ես չեմ խափում, քիչ առաջ զանգեցին, ասացին ռեժիսորն ուզում է շտապ տեսնի քեզ, այնպես որ շուտով աստղ եմ դառնալու։ Ուխ, ինչ լավ է, դե լավ գնա չխանգարեմ, հա, հենց կաստինգդ վերջացնես, կզանգես, տենամ ինչ են ասել։ Անպայման սերս, ես քեզ սիրում եմ։ Ես էլ քեզ։ Մամա, Գրեգին նոր դեր են առաջարկել սերիալում։ Նկարել թե չնկարել, հավատալ թե չհավատալ, գժվել թե չգժվել, պարկել թե չպարկել։ Բայց իմ իմանալով սենց պետք է լինի, լինել թե չլինել։ Լրիր, չես տեսնում, փորձում եմ իմ տարբերակը գտնեմ, որն ավելի համապատասխան կլինի մեր սերիալներին։ Հա, վայ կներեք, բայց մի բան եմ ուզում հարցնեմ։
Էնդերը ինչ եղա, որ ես պետք է խաղայի։ Մնաց սառույցին։ Բայց սառույցը կարա այդ դերը խաղա։ Շատ ավելի լավ, քան դու անտաղան։ Ինչ եղավ այն տղա։ Բարև ձեզ, կարելի է։ Բարև ձեզ, մի րոպե սպասեք։ Ներեցեք, այն տղան ա եկել, որ քիչ առաջ հարցնում եք։ Թողնեմ գա։ Հետո գա։ Մոտեցեք։ Բարև ձեզ, բարև ձեզ, պան ռեժիսոր։ Ողջույն։ Ես հասարակ ռեժիսոր չեմ։ Եթե ցանկանում եք իմանալ, ես ռեժիսոր եմ։ Մարդ, ում սերիալների ռեյտինգը թոշակներից է ցածր եղել։ Մարդ, ում սերիալների վերնագրերը բազմաթիվ աղջիկների ադնակլասնիկների ստատուսներ են դարձել։ Մարդ, ում շարունակի քիսո։ Մարդ, ով ռեժիմով տանջվեց ու դարձավ ռեժիսոր, ով դեն նետեց իր ճանապարից բոլոր ռեժիստորներին։ Բրավո, բիս, բիս։ Ես ճիշտն ասած ոչ մի տեղ չեմ գնում, բայց ձեր հրավերը չէի կարող մերժել։ Ես անգամ առանց դերի ծանոթանալու պատրաստ եմ նկարահանվել։ Ոչ, մենք այդպես չենք աշխատում, կսովորեք ձեր տեքստը և կգա քաստինգի։ Խնդրա։ Վերցրեք ձեր տեքստը և վաղը կգա քաստինգին մասնակցելու։ Բայց տեղ տեքստ չկա գրած։ Տղա ջան, դու խուլու համրի դեր ես տանելու, ինչ տեքստի մասին է խոսքը։ Հա, հասկացա, հասկացա։ Գնա, վաղը կգաս։ Եղավ, դե ես վաղը տեքստը սովորած անպայման կգամ, ստեսում, շնորհակալություն։ Ստեսում։ Հաջողություն։ Հերթական սերիալի զոհը։ Իդեպ լավ անուն է նոր սերիալի համար, գրի մոտը չմոռանաս։ Տղա ջան, հիմա ուր ես ինձ բերել։ Շատ օրիգինալ տեղ է տիկին Ռոզա, կհավանեք։ Գնացինք, համեցեք։ Ենում գանձն ա գալիս։ Բարո ձեզ, մեր VIP սրահը պատրաստ է։ Այո, իհարկե, համեցեք։ Դուք տեղավորվեք, հիմա մատուցողը կմոտենա ձեզ։ Լսի, այդ տղա, մինչև վերջի պահը լրել եմ, որ տեսնեմ, ես ուր ենք եկել, ես ուր ես ինձ բերել, այ անվստահելի։ Տիկի Ռոզա, ես ձեր մեջ պոզիտիվ տղամարդկին տեսա, մտածեցի անակնկալն էլ դուր կգա, դրա համար բերեցի այստեղ, համ էլ բիլիարդի սեղանի շուրջը ավելի ազատ հանգիստ կխոսենք։ Լեզու չլիներ, ագրավները աչքերդ վաղուց հանել էին։ Այս անակնկալը չստացվեց, հիմա ասա ինչ ես ասում։ Լավ տիկին Ռոզա, եթե չեք հավանում, ուրիշ տեղ գնանք, լավ լողավազանի տեղ գիտեմ։ Լսի այ այլասերված, այդ դու ինձ առաջարկում ես միասին լողանանք։ Է, պարդա դու չի որ լողանանք։ Եթե շարունակ ես խոսել, չէ, այս շարով գլուխդ կցխեմ ու կմցնեմ այս ծակը, հասկացար։ Կներեք Զիկեն Ռոզա, եթե ավելորդություններ եմ թույլ տվել, խնդրում եմ Զիտային չասեք, հա։ Ես Զիտային շատ եմ սիրում։ Ոնց որ եմ բարեթես Արտակինո մենեջերին, այդպես։ Չէ, մենք իրար հետ պարզապես հին ծանոթներ ենք։ Լսիր այդ տղա, եկել ես այս բիլիարդի սեղանի շուրջը քանդրվազություն ես անում, հետս հանգարճ չսխալվես, ես Զիտան չեմ, դու ինչ ես կարող խափել։ Բայց ես չեմ խափում։ Լսիր ու ականջիդ օղարա ինչ եմ ասում։ Դու Զիտան կյանքում չեք ամուսնանալու, մտքիցդ հանիր, մոռացիր, հասկացար։ Այդ տիկին Ռոզա։ Այդ տղա, ասում եմ հասկացար, թե չէ։ Տիկին Ռոզա, տիկին Ռոզա։ Վարդան չո, չկա պավ։
Հանգացրեց իրան Պուգաչովան։ Լավ, քիչ խոսակ ես, քանի աճուկ դու չեմ հանել։ Ես գյադեն ինչ է լավարը։ Այս շատ իմանամ է։ Հենա։ Ես ակերջան, բերեց վերցրում։ Համի ես հերախոսը հաստատ գողացել ես ավտո։ 100%։ Ես որ Չուկոտկայի աշխատում, ընդդեմ այդ տաջիկ բանվոր ունեի, իրա հերախոսնա։ Լավա, շատ լավա։ Կա գրազ ես հերախոսով էլ կզագենք Արբիին ու պալիտ չեն կլնի։ Ինչև Արբիին զանգելը, միած զանգի մեզ մամեին։ Դու մեզ մի սովորացրա, գյադա։ Այդղա, որ զանգ եմ խպում, հեր չես վերստում, հա? Դե համպերի աղջի, մի վրա տուր է, դժբախ դեպկա պատահել։ Բաբամ հերիքա գլուխս վրաստես, գործնարակ։ Դե որ թողես խոսանք կասենք էլի, կյասար լիլային տարել են։ Բաբա, ինչպես են տարե։ Ով ա տարե, հեր են տարե։ Դե լսի պատմում եմ արա, արդեն մենք գիտեինք ամեն ինչ պրծել, բագաժնիկի մեջ ենք դրել, որ տանեինք թաղեինք մի տեղ։ Մեկ էլ վերջում բագաժնիկից հանելուց հելավ փախավ։ Պապա ջան, որտե փախավ։ Փախավ գնաց Էնյանի վրա էլի, ընկանք հետևից, մեկ էլ մի հատ մաշնա եկավ, կայնավ ես լիլային դրին այդ մաշնեն ու տարան։ Ասկանաս, հերիքա գլուխս հարթուկ ես, հալա մա ճիշտ ասա, ի՞նչ ա էլի, հա։ Մեծ մամ, երկու եգյանների սարև երթվում եմ, լուրջ բան եմ ասում, ոնց եղելա տենց էլ պատմում եմ։ Բայց ես գիտեմ, որ դու անհավատ կնիկ ես ու վրեժ ես լուծելու։ Վրեժ, բաբամ հալա սպաս, հալա տունը տրակ հաստելու իմ, կեզ էլ մեջը։ Հոպ, հոպ, այդ դե արդեն տորմուզարը պարավ։ Ես ու եգաններս, կեզ իմանալով, արդեն նախապես ինքնախոստովանական ենք գրել, որ քո հրամանով ա եղել, որ մենք լիլային գողացել ենք, աղբեր ջան։ Ավտան դինն էլ հիմա քաղամասի դեմը հերթապահ։ Անենց որ եթե մեզ մի բան եղավ, այդ խոստովանականը տեղում գնումա քաղմաս, հիմա ջոգիր։ Լավ ասկանաս, խապերի գնձի, հա։ Յանի մարսելու եք, հա։ Հալասպաս, հալասպաս, մեջիցը տարելու եմ, հալա։ Մենք կմարսենք, աղբեր ջան, նայի դու մարսես, եթե դու հանգարց բրդևար, ազգով ցեղով խայտարակ եք ընելու։ Նենցոր մի բան անելուց առաջ լավ մտածի նոր արա, կանեց սվյազի։ Պետար սակ, հալա։ Վայ քերի ջան, մերնեմ քույն հանցավոր ուղեղին։ Լավ ասիր ճպլ, շատ լավ սիր։ Սովոր է գայ պզուգներ, գյորս չեմ տանելու։ Լավ, մենում համ միատել Արբիին զանգենք, ու այսօրվա մասը կարելի է ավարտված համարել։ Միատ թաշկինակ տվեք, վրեն դնեմ նոր զանգեմ, որ ձենս չջոգի։ Հար։ Մակուրա արա։ Հա, հա, մակուրա, իրեք անգամ եմ օգտագործել։ Մի րոպե։ Գարսեման, ինչքան մնաց մինչև այդ 24 ժամը լրանա։ Մի րոպե։ Կես ժամ։ Այ մարդ, մեր ժամ առաջ ասի կես ժամ, հիմա էլի կես ժամ։ Որ կես ժամ ասեմ, մի ժամ։ Մինչև գնանք հասնենք ոստիկանություն, ժամանակը կլրանա, արի գնանք քերի ջան։ Արի, մե վարկյան, մե վարկյան։ Եկա Վարբի։ Շատ հետաքրքիր փակ համարա։ Ալո։ Արբի դու ես։ Այո։ Դու քո՞վ ես։